Ես այեղաց, եթե դուք կտնում եք ստեղ ես, որ մի բան կարելի անել եվ այլ եվ այլ եվ այլ եվ այլ եստեղ ամասի արսում տեր միատ ծույս կտակ ինձ։ Երխորնան են բոլորի մաչան։ Հուզաներ հատաժողի անումը, ճիշտ եմ հիշում։ Չենք ես չեմ հիշում։ Պարոսապարան, ինջարոց երեկ շատ վատ բարատողություն տվեց ամեկունց։ Նա նորիս պնդեց, որ 53-ից միայն 3-ը Ռաֆի օգտինքը վարպեց, բայց 53-ը չասեց, որ դա ինչ կա ասացված շատ ծուրեր են բռնում։ Ով էր ասում։ Ամեկ բլուսի